Երևանի համայնքային մանկապարտեզներում կտեղադրվեն տեսախցիկներ, սա առաջին հերթին արվում է երեխաների պաշտպանության համար։ Երևանի քաղաքապետարանը նախագիծն իրականացնում է մանկապարտեզների գործունեությունն առավել վերահսկելի դարձնելու համար։ Ցավոք սրտի, վերջին իրադարձություններն էլ ապացուցում, որ դրա անհրաժեշտությունը կա։ Առաջին խմբականակով 50 մանկապարտեզներում կտեղադրվեն, հետագան նպատակ ունենալով նաև բոլոր 162-ում ունենալու։ Գնման գործընթացը կմեկնարկի բառացիորեն առաջիկա օրերին։ 50 նախակրթարանում շուրջ 2000 տեսախցիկ է տեղադրվելու։ Առաջնահերթ ընտրվել են արդեն իսկ վերանորոգված մանկապարտեզները։ Երեխաների առօրյան առցանց հասանելի կլինի միայն պատասխանատուներին։ Ծնողները ամենօրյա ռեժիմով դրանք դիտելու հնարավորություն չեն ունենա։ Տեսահսկումը տեղի ունենա կենտրոնացված եղանակով, դիտելու հնարավորություն ունենալու ենք մենք։ Մանկապարտեզի տնօրենը, ապահովելով անձնական տվյալների պաշտպանության էթիկական կողմը, տեսախցիկների առկայությունը ես գտնում եմ, որ ճիշտ է, որպես ծնող նաև երեխաների անվտանգությունից ելնելով։ Կարևոր է, որ վերահսկեն ոնց են երեխեքին վերաբերվում դասյարակները եւ այն, կամ հենց թեկուզ երեխաների մեջի հարաբերությունները։ Չէ՞ ողջունելի է, որ մանկապարտեզներում տեղադրվելու է տեսախցիկներ, կխուսափեն երեխաների բռնության դեպքերից, ծնողական համայնքը էլ ավելի հանգիստ եւ վստահ կբերի մանկապարտեզ երեխաներին եւ մանկավարժները էլ ավելի զգոն կլինեն։ Տեսախցիկների ձայնագրությունները կունենան որոշակի ժամկետով պահպանման հնարավորություն, ինչը թույլ կտա վիճարկելի դեպքերում դիտել եւ պարզաբանել իրավիճակը։ Ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, տեսահսկման համակարգը չի կարող խաթարել ուսումնական գործընթացը։ Տեսահսկը չի կարող խանգարել կամ վերահսկողական որևէ գործի չի կարող խանգարել մանկավարժներին աշխատել ավելի լավ կամ այնպես, ինչպես աշխատում են։ Հույս ունենք, որ կծառայի դա ուղղակի ուսումնասիրել, թե ինչքան դրական եւ ինչքան ճիշտ պրակտիկա է տիրում մեր մանկապարտեզներում, բայց նաև իհարկե արագ արձագանքելու անցանկալի երևույթներին։ Տեսախցիկները իրականում բավականին ճիշտ գաղափար է, քանի որ եւ երկողմանի թույլ է տալիս պաշտպանել յուրաքանչյուրիս իրավունքները, հա, եւ երեխաների, թե մանկապարտեզի անձնակազմը իրենց, այսինքն դրանով լուծվում են շատ կարեւոր հարցեր, թեկուզ ինչ որ վիճաբանություն առաջացնող։ Տեսահսկման համակարգը կսկսի աշխատել նոր ուսումնական տարում, նախատեսվում է այն գործարկել արդեն հոկտեմբերին։